Մեկ ամսից ավելի դադարից հետո Ռոբերտ Քոչարյանի եւ 3 այլ նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործով դատական նիստը վերսկսվեց։ Խափանման միջոց կալանքը փոխարինելու համար այսօր դատարան են եկել Հայաստանի 3 նախկին վարչապետներ՝ Վազգեն Մանուկյանը, Խոսրով Հարությունյանը եւ Կարեն Կարապետյանը, ինչպես նաեւ Արցախի նախկին վարչապետ Անուշ Ավանդանելյանը։ Մինչև նրանց ժամանելը Ռոբերտ Քոչյանի պաշտպան Հայկ Ալումյանը ներկայացրեց միջնորդությունը։ Պաշտպանը նշեց, միջնորդության կարևոր փաստերից է այս ընթացքում Ռոբերտ Քոչարյանի առողջական վիճակի վատթարացումը։ Դատավոր Աննա Դանիբեկյանը երաշխավորների համար պարզաբանեց, նախատեսված է քրեական պատասխանատվություն երաշխավորի կողմից իր պարտականությունները չարամտորեն չկատարելու համար, որի հետևանքով ամբաստանյալը թաքնվել կամ խուսափել է քննությունից։ Հարգելի պարոնակ, խնդրում եմ ստորագրել արձանագրության բոլոր օրինակները։ Մեկական օրինակ մնալու է ձեր մոտ, մեկ օրինակ պահելու հետ։ Նիստի ընթացքում ելույթ ունեցավ նաև ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը։ Նրա խոսքով քրեակատարողական հիմնարկում կարանտինային պայմանները փորձում են պահել, ձեռնոց ու դիմակ են կրում, բայց հավելում է անձնակազմի գերակշիռ մասը երիտասարդներ են եւ հնարավոր է վարակվելու դեպքում չունենան ախտանիշներ։ Ասում է, խցում մենակ է, բայց անձնակազմի հետ շփվում է։ Հնարավոր չի շենքային պայմաններում հերավորություն պահպանել, վերջը տեղաշարժ եք կամ մեր միջանցքներով ուղղակի հնարավոր չի։ Եթե մեկ կարող է կաղնել եմ բացատրություն տա, թե դա ինչպես է հնարավոր անել այդ շենքային պայմանները, ուղղակի հնարավոր։ Բացի անձնական երաշխավորությունից Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական կողմը միջնորդություն ներկայացրեց նաև գրավի դիմաց ազատ արձակել ամբաստանյալ Քոչարյանին կորոնավիրուսի հիմքով։ Կորոնավիրուսի տարածման պայմաններում քրեակատարողական համակարգում ըստ հնարավորության կիրառել այլ ընդրանքային խախտման միջոցներ։ Մենք ասում ենք, որ կա երկու միջնորդություն, որոնք կարող են բավարարվել։ Դրա համար, եթե դատարանը որոշում կընդունի չվերացնել ընդհանրապես խախտման միջոցը, կիրառել այդ երկու խախտման միջոցներից մեկը, որը ներկայացվել է գրավ կամ անձնական երաշխավորություն։ Դատախազները պնդում են, իրենք շատ են ներկայացրել հիմքեր, որոնց համաձայն Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը պետք է չփոխվի։ Մենք պետք է քննարկման առարկա դարձնենք ոչ միայն Քոչընդոտելը որպես գործի քննությանը, որպես խափանմիջոցի կիրառման հիմք, այլ նաև այս քարտեզելու հանգամանքը, որի վերաբերյալ մեր հիմնավորումները բազմիցս բերել են։ Հիմի այն հանգամանքը, թե ինչ է տեղի ունեցել այս միջնորդության քննարկման պահին, ինչ այդ նախորդ միջնորդության քննարկման ժամանակահատվածում, դատավարական առումով կարելի արձանագրել ոչինչ։ Որևէ դատավարական գործողություն չի իրականացվել, որևէ անձդատարանում չի հարձակվել, խոչընդոտելու որևէ ռիսկ չի նվազել, որևէ գործողություն չի կատարվել, որով պայմանավորված հնարավորություն կլիներ այս խափանմիջոցի միջնորդությունը ներկայացնել։ Քննարկումը կորոնավիրուսի հետ կապված այնքան երկար տեղի ունեցավ։ Իմ մոտ տպավորություն էր, որ կորոնավիրուսը բացառապես քրեակատարողական հիմնարկում է եւ ազատության մեջ դա չկա։ Նույն ես կարծում եմ, որ ավելի շատ, ավելի մեծ ռիսկեր ազատության մեջ կան, քան ցանկացած մեկուսացման պայմաններում։ Եզրափակիչ ելույթ ունեցավ նաեւ ամբաստանյալ Քոչարյանը։ Խոսում են, թե երաշխավորները կարող են ազդել, չեն կարող ազդել։ Խոստաբան Ավոմյան արդեն նշեց, որ վերջի երաշխավորության ինստիտուտը դրա համար չի։ Դատարանը հերացավ խորհրդակցական սենյակ անձնական երաշխավորությունների միջնորդության որոշումը կհրապարակվի մայիսի 13-ին։ Մուշեղի Սախանյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։